Pan Simonian, pan Pașinian, nu zume zezanit azvatvel? Varchapete? Aia. Ce? Vreau să te văd Ashot Pașinian, hai, tu arăți ține, nu șana cum e duc să te lec nerăuțiun. E Ana Hakopian, el chisfele, Antanikov, zume zezanit azvatvel. Ce? Ies vorbice vor acum ce-mi talu, e ca acacan gânehata ca nu ne mănum. Vorov hete, ies ce muzum imot lini ban, vorov vor, ira ca un sanhet, hantiruni. Տեսեք, ինչ ճշտված բան չի, գնահատականն է, որը որ կարծում եմ տարբեր է։ Ես չեմ ուզում հիմա որևիցե ձևով հակադրվեմ կամ մեկնաբանեմ։ Ես որևիցե ձևով դա չեմ մեկնաբանում, ուրախ եմ, որ ամեն ինչ լավ է, բայց քաղաքական սադրանքները կան, քաղաքական սադրանքների շարքը կա եւ քաղաքական սադրանքները կարծում եմ ցավոք սրտի փորձելու են շարունակել։ Սփյուռքը հայ երեսին թքելու հետ կապված։ Սա է ժողովրդավար Հայաստան կամ սփյուռքը իրավունք չունի, սփյուռքի ներկայացուցիչ դες դավաճան ասելու իրավունք չունի։ Նախ որևիցե մեկ ինձ դավաճան ասել իրավունք չունի, երկրորդը սփյուռքին մի խառնեք դաշնակցական այդ անձնավորության հետ, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունի եւ Հայաստանի Հանրապետությունում ազատ զբաղվում է իր ներողությունը։ Ես ուրախ եմ իրենց համար, բայց ես համաձայն չեմ, որ մեծամասնությունը դաշնակցական են, դաշնակցական չեն, սփյուռքում մեծամասնությունը, դա տես տպավորություն կա, այլ չեմ ասում, ոչ բոլոր դաշնակցականներն են համակարծիկ դրա հետ։ Ինչ վերաբերում է միջադեպի հետ կապված արդեն ամեն ինչ ասվել է, որովիցե նման քայլ առաջի անգամ չի, որ ես արձագանքում եմ նման արարքներին եւ հետագայում եմ արձագանքներ, թե որովիցե մեկի մտքով չանցնի, որ ինքը կա։ Դուք մեկին վիրավորեք ձեր երեսին թքեն։ Հարց լավ, շանակ։ Որևիցե մեկը իրավունք չունի ինչ որ մեկին վիրավորել, չեմ ասում ընտրված իշխանությունների։ Մնացած մեկնաբանությունները, տեսեք, կա օրենսդրական մեկնաբանություն, օրենսդրական առումով, որևիցե մեկը մարդ չի ծեցել, զուգարանակոնքին գլուխը չի խփել, չի ջարդել որևիցե մի բանի համար, որևիցե հետապնդում չկա։ Իր խոսքի ազատությունը ես իմ կարծիքն եմ ասել, կարող է խոսալու ընթացքում, չգիտեմ ինքը տենց է դա անկալել կամ իրան թվացել է, որ նման բան է տեղի ունեցել, դա իր կարծիքն է։ Ես ցավում եմ, որ ինքը արդեն որերորդ անգամ է դա անելով, հիմա փորձել է դարել հայտնի, ես ուրախ եմ, որ ինքը հայտնի է դարել իրենց հարցազրույցում վերցնում, բայց նման քայլերը չեն հանդուրժվելու առնվազն իմ կողմ։ Իսկ մարդը սպասում չէ, դիտարկում է ամոթա դեսպան իմ վարչապետի մեջ է բացառված, ուրեմն ուշադիր լսեք, իմ վարչապետի մեջ որևիցե հակասություն չկա եւ չի կարող լինել, երբևիցե չի կարող լինել։ Միգուցե բարձր է ինչում երբևիցե, բայց ես հասկանալով պատասխանատվություն ասում, երբևիցե չի կարող լինել։ Ինքը ու ես մի թիմ ենք, ես մի թիմի ներկայացուցիչ եմ, ինքը իմ ղեկավարն է եւ իմ ընկերն է, իմ գործընկերն է։ Փակեք թեման։